Բայց խնդրում եմ հիմա ինձ մի նկարեք, որովհետև չէի ասում։ Ինչ եք կարծում, շուկայի տեսքը կպահպանվի։ Ինչա։ Շուկայի տեսքը կպահպանվի։ Երևի ավելի լավ կլինի, եթե վերանորոգվի։ Դուք կողմ եք վերանորոգմանը։ Իհարկե։ Իհարկե։ Այո, ես ներսում եմ կանգնելիս եղել, բայց գոյն որովհետև շատ տգեղ էր արդեն ներսից, շատ վերինաստիճանի արդեն գեղտոտ վիճակ էր, եւ ես իհարկե ցանկանում եմ, որ անպայման լավ լինի, որովհետև բոլոր ինչքան որ զբոսաշրջիկներ էին գալիս, բոլորը առաջին հերթին եւ սա եղել է ժամանակին քաղաքի դեմքը, այդպես էլ պետք է մնա, այո։ Այ կարծիք կա, որ քաղաքի դեմքը քանդվում է ու մենք կորցնում ենք այն, ինչպես ժամանակին կորցրեցինք։ Այո, մենք շատ այդ մասին բավականին մենք գրել ենք, մի քանի տեղեր ենք գրել, որ խնդրում ենք շուկան չոտարվի։ Այդպես էլ դե խոստացել են, որ չի օտարվի եւ կմնա որպես շուկա։ Այո, մենք կողմ ենք շուկային։ Այլապես եթե դա չլինի, ուրեմն ինչպես թրջկանի ջրվեժի դեպքում եղավ, բոլոր հասարակական կազմակերպությունները ոտքի կանգնեցին եւ կարողացան պահպանել, նույնն էլ դա հիմա մենք կանենք։ Դուք վստահ եք, որ վերանորոգումից հետո դուք կշարունակեք աշխատել ներսում ու կլինի։ Այո, խոստացել են այդպես։ Խոստացել տնօրինությունը։ Հա, տնօրինությունը խոստացել են, որ շուկա կլինի եւ կկանգնեք։ Հա, արևտուրը կլինի քաղաքակիրթ ձևով։ Շրջանառվող խոսակցությունների համաձայն շուկան դառնալու է City, Երևան City սուպերմարկետ։ Դուք լսել եք այդ մասին։ Այդ մասին լսել եմ, նրանք ասում են, որ կենտրոնական մասը, շուկայի կենտրոնական մասը պետք է լինի շուկա, կենտրոնական մասը։ Մինչև վերջ երկու կողմերը պետք է լինեն տարբեր տեսակի ապրանքներ, ինչ որ լինում է ասենք City-ներում, եւ երկրորդ հարկը շոր եւ հապուստ պետք է լինի այդպես։ Լավ կներկայանաք։ Սարգսյան Ջուլետա, դուք ներսում բանջարեղեն միրգ եք վաճառում։ Այո։ Հիմա դրսում եք վաճառում։ Չէ, հիմա չեք վաճառում։ Հիմա չեք վաճառում։ Իսկ երբ վերանորոգման աշխատանքն ավարտվեց, ասեն երբ կկանգնեք։ Ստասելու միջև տարեվերջ, որտեղ շատ արագ տեմպերով են։ 12-ի տարեվերջ։ Այո, այո։ Լավ։ Չէ, այս տարեվերջ հնարավոր է որ լինի, որտեղ շատ արագ տեմպերով են սկսել։ Ներսը вообще ահավոր էր։ Մնացած հարցերով ես չեմ կարող իրանց աշխատողներին հարցնել։ Իսկ մտավախություն չունեք, որ վերանորոգումից հետո այն այլևս փակ շուկա չի լինի եւ քաղաքի դեմքը հանդիսացող օբյեկտներից մեկը մենք կկորցնենք։ Իմ կարծիքով չէ, իրանք ավելի լավ կմտածեն այդ մասին, որովհետև շուկան այստեղ անհրաժեշտ է։ Ես կարծում եմ, որ պահպանվի շատ կլինի, որտեղ տրադիցիոն էր կենտրոնական շուկան։ Ժամանակին ես գալիս էի այստեղ, ապրում էի շրջակայքում, որպեսզի ներվային սթրեսներս հանեմ, միայն քայլելու համար նույնիսկ մանավանդ աշնանը, ետ բնագեղ մրգեր, բանջարեղեն, միայն քայլելու եւ տեսնելու երկրորդ հարկից պատտվում էին, նայում էին, հանգստանում էին, դուրս էին գալիս, լարվածությունը անցնում։ Ես կարծում եմ, սա միայն շուկա չի, նաև մարդու կան հանգստացնելու համար արժե, որ այս շուկան նորից եկել բացվի։ Մտավախություն կա, որ փակ շուկան եւս կաժանանա կուկուռուզնիկի ճակատագրին եւ կքանդվեն, կկորցնեն քաղաքի դեմքը հանդիսացող կարևոր օբյեկտներից մեկը։ Ինչ եք կարծում այս մասին։ Անկեղծորեն ասած, ինչ վերաբերում է կուկուռուզնիկին, ես դեպքում եմ կուկուռուզնիկը հաջողված նախագիծ չէր եւ այդ իմ սրտով չէր, որ քանդվել է դա ճիշտ էր։ Նա ընտրած տեղանքը սխալ էր ընտրած եւ որպես բարձրահարկ նույնիսկ էլի սխալ։ Ու համեմատությունը ես չէի ասել տեղինը, նա արժանի էր քանդելու, իսկ շուկան հույս ունեմ, որ չեն քանդել, ես դրան սպասում եմ։ Խոսակցություններ կան, որ Երևան City կդառնա շուկան։ Այս մասին դուք լսել եք ու կարծում եք կլինի նման բան։ Ես չեմ լսել։ Եթե Երևան City դառնա, դրան ես այնքան էլ կողմնակից չեմ։ Ուղղակի ես մի ուրիշ բան էլ կասեի, որ
շուկայի տնօրինությունը երևի վարձավճարները բարձր են լինում, դրա համար այստեղ առևտրականները քիչ են լինում։ Դրա համար գուցե շուկայի տնօրինության օգուտները քիչ են։ Իմ կողմից ես խորհուրդ կտայի, որ վարձավճարները նորոգումից հետո իջացվի մի փոքր, ավելի լավ կլինի, քան Երևան City, որովհետև այս հատվածը ես խնդրում եմ չհանեք, ես դες անձամբ մեր քաղաքի բոլոր առևտրական կետերը, սպասարկման կետերը, դեղատները եւ այլն այնքան շատ է, որ նախատեսված է առնվազն 10 միլիոն բնակության համար։ Իսկ մեր քաղաքում երևի 1 միլիոն է, որի համար իհարկե ես կարող եմ։ Այնպես որ մի հատ Երևան City էլ բացվի, դա կլինի ավելի։ Մենք ստիպված կլինենք հաճախակի առնել ժամկետած ընթերքներ։ Իսկ բանջարեղենը, որը կվաճառվի շուկայում, մրգերը, մենք մեր աչքով տեսնում ենք թարմություն եւ առիթ։ Բացի տարածքում շուկա չկա, դա միակ շուկան է, տրադիցիոն։ Ես շատ եմ սիրում։